Սաղ մեզ են նայում զարմացած։ Կիտա, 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 կիտա։ Կիտա, կիտա։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Հերթական գյուղը։ Զգում ես։ Եվ մենք գնում ենք ու բացահայտենք, որ գյուղը ման է։ Գյուղ։ Վարդավանք։ Ուրա։ А я хочу опять. Գյուղ Վարդավանք գտնվում է Բարգուշատի լեռների ճյուղերից մեկի լանջին, ծովի մակարդակից 1100 մետր բարձրության վրա։ Քաղաք Կապանից հեռու է մոտ 8 կիլոմետր հյուսիս-արևելք։ 1979 թվականը առաջատար տարեթիվ էր բնակչության թվով։ Բնակչությունը զբաղվում է անասնապահությամբ, այգեգործությամբ։ Մենք որ գյուղում։ Բարի գալուստ։ Պապի, ո՞նց ես։ Բարև ձեզ։ Պապի, լավ եք։ Ձեր թոռնիկն ա։ Այժմ գտնում ենք Վարդավան գյուղում, ճիշտ է, մարդ չեն գտել ու իմացանք, որ այս կառույցը բուժկետն է։ Երևում է, որ նոր վերանորոգված է։ Լավ եք։ Լավ։ Ո՞նց կարանք գանք ձեր տուն։ Ստեով։ Սիրելի հետևորդներ, առաջինը ում տեսել ենք այս գյուղում, դա Ինեսիկն է եղել, ում էս պատշգամբից սիրով ձեռքով է արել, հրավիրել իրենց տուն։ Ինեսիկ, կարող ես ասել, որտեղ ես սովորում ու որ դասարանում։ Վարդավանքի միջնակարգ դպրոցի 5-րդ դասարան։ Քանի հոգի եք դասարանում։ 3։ 3։ Գերազանց ես սովորում։ Այո։ Որ առարկաներն ես սիրում։ Մաթեմատիկան։ Մաթեմատիկայի ուսուցչուհիդ հա լավը, թե առարկան ես սիրում։ Առարկան։ Առարկան, իսկ ամենասիրելի ուսուցչուհիդ ո՞վ է։ Ընկեր Սարգսյանը։ Խի։ Ինքը իմ դասղեկս է։ Դու ամենաշատը ինչ ես սիրում, ինչի մասին ես երազում։ Գյուղի մասին։ Օրինակ, ինչ, գյուղում ինչն է պակասում, որ կուզենայի լիներ։ Կուզենայի լիներ խանութ, աշխատատեղեր եւ այլն։ Երեխաներ կան բայց գյուղում։ Այո։ Քանի հոգի եք մոտավոր։ Երևի մի 20 քանի։ 20։ Շատ եք, բայց ինչ խաղեր եք խաղում։ Թաղկվոց, գոռզնագոռ։ Գիտես, չէ՞, այդ գոռզնագոռզը, город за городом, այդպես է կոչվում։ Եկե հասել ա Ղափան, դառել ա գոռզնագոռզ։ Գիտեի՞։ Ոչ։ Այ հիմա իմացա։ Դե քեզ հաջողություն ենք մաղթում։ Մի երազանք էլ պահի, կարող է այլ մեկ էլ տեսար Թանկապանը իրականացրեց։ Այո։ Ես ձեր էջին հետևում եմ։ Ախ, ապրես։ Ահա Իշխանը, ով նույնպես մեզ ձեռքով արեց, ձեռքով դիմավորեց այս գեղեցիկ ու յուրահատուկ պատշգամբից։ Իշխան, դու որ դասարանում ես սովորում։ Ես 6-րդ դասարան եմ, բայց սեպտեմբերի 1-ից դառնամ 7-րդ դասարան։ Որ առարկան ես շատ սիրում։ Ես անկեղծ ասեմ, բոլորը սիրում եմ, բացի այդ տեխնոլոգիա, որտեղ դասատուն ջղայն ա մի քիչ։ Այ, լավն է։ Իսկ սիրում ես գիրք կարդալ։ Այո։ Ինչ գիրք ես սիրում կարդալ։ Դե, նայած գիրքը։ Դե հեքիաթներ սիրում ես, թե չէ։ Հեքիաթներ սիրում եմ։ Գյուղի մասին ինչեր կպատմես։ Դե կարամ ասեմ, որ գյուղը բան էր, էլի։ Նախկինում ասում էին Վերին Գդակլու։ Այստեղ կա եկեղեցի, բայց քանդեր են, վանք կար։ Որտեղ էր։ Դե այ, այնտեղ։ Վանք կար, քանդեր են։ Էն ա, այն որ քանդված է, թե չէ։ Չէ, այ, այնտեղ է։ Հիմա Որ Ինես հետ գնաք, Ինես ձեզ ցույց կտա ճանապարհ։ Դե մենք որ ապրում ենք Գյանջայում, այժմյան Գյանջան, որ Կիրովաբադն էր առաջ, հիմա Հա։ Գյանջա է կոչվում։ Ուրեմն մենք այնտեղից եկել ենք ստե, ստեի թուրքը գնացել է մեր տունը, դառնում է օրենքով փոխանակում։ Ռակիրովկա Դրա համար ասեցի էլի, որ ասենք առաջի բնակիչներից են։ Հասկացա։ Դե հետո մենք 4 երեխա ենք մեր ընտանիքում, էլ հայրական։ Ներքևատուն, հետո ես առանձնացել եմ մի առժամանակ Ղարաբաղի մոտ Դերհադրութում։ Դե կնոջս հետ եմ, այսինքն առաջի կինս չէր, վերջում։ Դարձել ամուսնացել, դե հետո ճիշտ ասած, բան, այն ժամանակ ցանկություն եմ ունեցել, որ մերոնց ոչ թե տանեմ, էլի սենց ասեմ, մերոնք էլ գան դե միասին բնակվենք, չէ, կան, էլ ես ստիպված եկա ստեղ։ Ասեցի, բարեկամներ եկել է քուրս դե ամուսնացած, Հալիձորում ա, եղբայրներս դե են։ Տենց էլի։ Ոնց եք հարմարվել բայց գյուղին, հեշտ էր սկզբից։ Մենք вообще գյուղը սիրում ենք, եթե սիրում ես, մի մասնագիտությունը լինի, մի կյանքը լինի, հեշտ ես հարմարվում։ Եթե չէ, ոնց որ ասես կներեք, էլ ասենք, մի մարդ չես սիրում ամուսնանաս, ոնց կարող է պես կյանքը համատեղ շարունակել։ Չի լինի։ Առաջին բանը, որ զբաղվել եք գյուղում, որ մտածել եք ինչ պիտի անեք, որ Հա, ապրեք։ պարզ է գյուղը պիտի սիրում։ Հա, հողը, Անասնապահություն, ինչ եք պահել։ ամեն ինչ։ Իսկ հիմա ինչ եք պահում։ Բացի ոչխար ամեն ինչ։ Կով, Կով, Խոզ։ խոզ, թռչունները տարբեր տեսակի։ վաճառում եք հետո ապրանքները ինչ որ լինեն։ Դեպի քաղաք, թե հենց գյուղի մեջ է, Նայած, նայած։ քաղաք ես դե Հեշտ է, բայց գյուղի կյանքը։ պիտի սիրես այդ կյանքը։ Իսկ Եթե ինչի՞ չսիրես, հեշտ չի լինել։ Օրինակ քաղաքացին, քաղաքում ապրած, ծնված, ապրած, մեծացած, չի սիրի, օրինակ համաստան այդ խորթ տարածքը։ Նույնն է, ես որ գնում եմ, ես քաղաքում եմ մեկ տուն։ Ոնց որ վանդակները մի հատ գոլոտ։ Գյուղը, նայեք, օրինակ ձեր գյուղը որ կա, Դավիթ Բեկը, ճիշտ է, ձեր պապական գյուղն է, ձեր ծնողները իրանց համար դա համ հայրենիքը, համ սրբությունը, որտեղ իրանք դե են աչքը բացել, դե են դիմավորել արևածագն ու արևմուտքը, մայրամուտը, կներեք, դե իրանց համար ուրիշ ոնց ծիծեռնակի էլի սենց ասենք։ Ասենք, պրոստը հիմա որ ասենք ադրբեջանցիք մոտիկացել են, մի քիչ տհաճ տպավորություն է։ Իսկ ստե ոնց որ սահմանափակ ան դե։ Իսկ ստե օրինակ անսահմանափակ է։ Ոնց նայում ես Հայաստանում, դե տղում։ Տենց որ ասենք, խնդիրը Ջուրը Ջուր, կա։ խմելու ջուրը ոնց է։ Կա, բասեյն է Ոչինչ, սարքացվել, Հա։ Հա, արդեն աշխատում Գազ, է, էլի։ Ոչինչ, գազ եթե կա։ ասենք հիմա Գազ կա։ անձրևային տարի է, Գազը Անձրևային, հա։ Լիցքավորում պիտի։ Տեղումները շատ են, պարզա որ ջուրը լավ է, նորմալ է։ Դե մեկ-մեկ լինում է, որ երաշտ է լինում, ջրի պակասություն է լինում, բայց մենք Ամենալավը ընդհանրապես ինչ է, գիտեք ինչ այդ ասենք, պիտի մարդ չնվնվա, Հա։ անընդհատ չբողոքի, բողոքի, բողոքի։ Պիտի անի, ինչքան կարող է աշխատի, ստեղծի, անի, որ չկա էլի, չընկճվի, էլի ոչինչ, այսօր մեկը փորձեց, վաղը երկուսը կշահի, ասինքն ոչ թե կշահի, այլ կստեղծի։ Այս քանդված շինությունը, որ տեսնում եք, ժամանակի մեր լեզվով ասած կլուբն էր, որտեղ գյուղի երիտասարդությունը, երեխաները կազմակերպում էին իրենց գեղեցիկ օրերը, պահերը եւ համերգներ էին տալիս։ Այկո, ամենասիրած ճաշդ ո՞րն է։ Բորժը, Լուրջ, իրեք օրվա, թե թարմ սարքածը։ թարմը։ Սմետանա, չրցած հացա։ Շնասիրում։ Մի հաց կարիս, մի անգամից օտիս։ Չէ։ Չէ, ես հաց չեմ կարում։ եկեք։ Արև, արև եկեք։ Սիրուն քարի վրա, Զիզի պես չէ։ քարի վրա։ Հա։ Էսի վար, Սև-սև տատիկը։ ամպեր հեռացել, արևի ճամփա տնենք։ Էդ երգ չի։ Դա ինչ է։ Էդի երգ չի։ Բա ինչ է։ Էդի մանկության բանաստեղծություն է, Բա ես մտով մանկական։ ուզում եմ տեղափոխվենք ձեր մանկություն, հասկանանք Սիվար տատին ինչպիսին է եղել, ինչ Սիվար տատին մասնագիտություն է ունեցել։ Չունեմ։ Ահա։ Մասնագիտություն չունեմ։ Երիտասարդ ժամանակ դպրոցը վերջացրել եմ, ոչ մի, ասենք, բան ունեմ, ուսում ունեմ, չէ։ Տանտիկին, Տանտիկին, այո, հոգատար մայր, սիրելի կին։ Քանի երեխա եք Մի ունեցել։ հատ, Մի տղա, մի տղա։ Աստված մինին ա տվա, Դե, ամբողջ Աստված բոլորին թող պահի, այդ մեկօճարներ ընթացքում արանքը պահի։ Սիվար տատի, մեր գրքերը շարածս կողքեդ։ Հա։ Ասե տեսնամ, որ գիրքնս ամենաշատ։ Դրանց չեմ կարդացել, կատարում սա ուրիշ բան։ Շնորհակալություն, ինձ սա պետք է որպես հուր ձեր գյուղից։ Հաճույքով, մոտ հաճույքով կնվիրեմ քեզ։ Շնորհակալություն։ Հիշատակ Սիլվա տատի։ Այո, Սիլվա տատի։ Всё։ Ամենասիրելի գիրքդ որն է, որ կարդացել ես։ Սա մեջ չկա, սա հինգ է։ Հիմնականում ներկա պահակացում Աստվածաշունչ, ամենագլխավորը, ներկամ էսա, էդով կա։ Բա ինչ ավս լաս զբաղվում գյուղը։ Դե, գյուղատնտեսական Ստացվում լա կողքետ, սիրովս լա։ Հոյակապ։ Հարևանություն լավ է։ Կնեգս է, փարթամ, բոյավ, հումս նման։ Ինքս ես նման։ Ինքս ես նման, ինքս ես նման։ Ինքս ես Հարս նման։ ես սիրում ես։ Շատ։ Ինքն է քեզ է սիրում։ Բա ինչ անում։ Եթե կիսը սիրի հարսալը, ո՞ց կարող հարսը։ Կփոխիս ուրիշ հարսի հետ։ Չէ։ Չէ։ Չէ, ամեն ինչը մի հատը, մի հատը հոյակապ։ Գյուղը միայն բնակավայր չէ, այն արմատների, հիշողությունների, մանկության ամենաջերմ ու լուսավոր էջերով կարված մի գիրք է, որտեղ պիտի վերադառնաս ու վերապրես։ Կարինե, ասեցիք, որ դուք այդ առաջի բնակիչներից եք։ Սկզբից որ եկաք ստե, ինչ զգացողություն կար, ոնց էիք հարմարվում։ Սովորական։ Հենց Կապանից եք դուք եկել, Հա, մենք թե Կապանի, Արցախ։ չէ, չէ, քաղաքում էինք մնում, քանի որ երկու երեխաներ ունեի այդ ժամանակ։ Մեր տունը 5-րդ հարկում էր, Որ թաղում էիք։ Ռուսականի մոտ, Հա։ Թումանյան փողոցում։ Դե մեծս ուզում էր խաղալ հայաթում, փոքրը ուզում էր քնել, հարմար չէր էլի, մեկին թողնեցներ։ Հետո գյուղ ես էլ էի շատ իմ հայրական տունը սեփական տունն է, էլի կոմբինատի թաղից։ Հա։ Ես մեծ հաճույքով եկա, քանի որ հողի հետ սիրում էի շփվելը, Հենց աշխատելը։ Հա, ես մեծ հաճույքով եկա։ Հետո ասեմ, որ մենք էս, քանի որ վերաբնակեցված գյուղ է, մենք գնել ենք էս, սենց տանտիրոջից գնել ենք էս Հա։ տունը։ Տանտիրոջից գնել ենք։ Որ թվին եք գնել։ 89 թվի հունիսից։ Հա, Հունիսի ու մինչև հիմա ստեղ։ Այո, մինչև Ձեր հիմա։ երեխաները ստեղ են գնացել դպրոց։ Չէ, քաղաքում։ Քաղաքում հենց ռուսական երրորդ դպրոցում։ Հա, երրորդ դպրոցում։ Ես հենց որ դարպասներից մտա, տեսա գեղեցիկ ծաղիկներ, ասեցի՝ «Ստե, ուրեմն մի այնպիսի մարդ ա, ովքեր այս Հա, ծաղիկների չէ, բաներից շատ սեր հա, ունի»։ Ես սիրում եմ հողի հետ զբաղվել, սիրում եմ աշխատելը։ Իսկ անասնապահության բանով զբաղվել եք։ Զբաղվել ենք, ուղղակի հիմա է, որ մենակ եմ, հետո գնացող չկա, առողջական խնդիրներ ունեմ, արդեն դժվար է։ Իսկ հիմա գոնե հավ պահում եք, թե Ոչ չէ։ մի բան չեմ պահում, երկու աչուն ունեմ։ Հա, բա հիմա ոնց եք ապրում։ Մշակ ենք ստանում, հողը հետ ու զբաղվում ենք, Կանաչ երեխեքը եղեն, օգնում բան, են։ հա։ Չէ, չեմ վաճառում, ես հենց մեր համար եմ։ Ժենգյալ, բան, տենց։ Ես ոչ Հա։ մի բան չեմ անում վաճառքի, հենց մեր Հա։ տանը։ Շերերս հագնիմ, պատահայացներս մաքրիմ, շոնաց քշերավ երեմ կացած, ոյ, սնում չունե։ Աղջի Ռոզայի կոֆե խմիկ հետո քինի։ Ասում կոֆե խմի, կոֆե։ Եկ, եկ։ Այ, գյում չմե։ Սխուտ վներավ կյամն, կոխնտամ։ Իշտե, իշտե, տեսա։ Կա, Ռոզա եկալ ես։ Ես Ռոզա եմ։ Դու որ մինն ես։ Սեդան։ Սեդա, հա, կռավածը։ Հիշողություն։ Կոնտենտը մանում ես։ Սեդա տատի տոն։ Նկարում է, եկ բաց Նկարի ավել է, ինչ ակեր, քեֆ կինի։ Սեդա տատի, լացա, որ սես տի գիթարցի պնվագիս։ Ա, հիչ ու եմ մեծեզմ տուած, գիթարներն են, մինն են։ Իրոք ինքան պետք է։ Մենակ առողջություն։ Առողջությունը, Աստված քեզ այնքան առողջություն տա։ Հա, հա, եկ։ Մի բաժակ ջուրը դարձավ չարազը տորթով։ Տիկին Կարինե, այս բալկոնը քիպեն արժե, բայց։ Ու թևերն ահա փռած թռչում է հոգիս, թռչում դեպի տուն։ Դու տեղացի ես։ Ուր որ հայրենի օջախի առաջ վաղուց Սա տեղացի է, որ դու սպասում են։ Զևա։ Զևա։ Դավիթ Բեկ։ Գիտեք, ամեն անգամ գյուղերը բացահայտելիս նոր զգացողություններ ենք ունենում։ Գյուղերում բազում ճակատագրեր կան։ Ամեն մի տան ծուխ ծխում է այլ կերպ։ Վարդավանքում կարծես թե դրախտում լինես։ Հորիզոնն անծայրածիր է։ Թվում է, թե անվերջության հետ ընկերացել ես։ Ու այս ամենը բնության ներդաշնակությամբ է ողողված։ Քամու խաղը ազատ է, օդը մաքուր, երկինքը պարզ։ Դաշտերում գյուղացիներն են, վար ու ցանքի մեջ խորացած։ Չեն դժգոհում, չեն տրտնջում։ Սովոր են աշխատելուն, խուրջինի մեջ փաթաթած պանրին ու լավաշին։ Քաղցր է, շատ քաղցր։ Տուն են վերադառնում ժպիտով, հույսով, որ վաղվա օրը էլ ավելի լավն է լինելու։ Սովետ են վախտը։ Հա, ոչինչ, ոչինչ։ Կոլխոզ է նախագահը տվալա։ Ասալա դավեթի։ Յանը տունումս կոնուս են։ Այ ես քինելու վե։ Մանե գործ չունիս։ Քինելու վե։ Всё, քեցակ, ժողովուրդ։ Բաս է մի հատ։ Це холостой кино. Ոչի բանի ցակտա։ Це холостой кино. Վիլիս անպասին վիլիս։ Опасный, а? Հա։ Ռուչնոյ բայց քեշ է։ Ռուչնոյ աշխատություն։ Ռուչնոյ աշխատություն նստած։ Դե լավ ժողովուրդ, ինձ բարի ճանապարհ։ Մեր հաղորդումները նայեք եւ բաժանորդագրվեք։ Այո։ Це холостой кино. Հաջո, հաջո։ Այ մամա, դիապելո։ Վարդավանքի առավոտն այլ է, թռչունների քաղցր դայլայլը, այգիներից տարածվող ծաղիկների բույրը հաճելի զգացողություններ են պարգևում։ Դաշտում աշխատող գյուղացուն տեսնելիս հասկանում ես, թե որքան մեծ է նրանց սերը հայրենի հողի նկատմամբ։ Վարդթուշիկների արքայություն։ Այո! Ոնց մտնելու։ Գյուղ ավազակներ, դիկ մտնում խախ են տները։ Վայ, Իշխան, վայ։ Օրը ցերեկով գողություն ա։ Դիմում ենք ոստիկանությանը, հարգելի ոստիկաններ, Իշխանը մտել է հարևանի տուն։ Վարդավանքում սովորում ես գնահատել պարզությունն ու բարությունը, ազնիվ ու քրտնաջան աշխատանքը։ Ես այդքան սիրուն։ Գծած ես դու։ Որտե գնանք։ Աշխարհի գաղտնիքները կարծես թե թաքնված են այս լեռների վեհ ու բարձր գագաթներում։ Լեռներն այս դարերի լուռ վկաներն են, որոնք տեսել են բազմաթիվ սերունդների կյանքն ու պատմությունը։ Նրանք գյուղացու տոկունության և ուժի խորհրդանիշն են։ Վստահ կանգնած են դարերի խաչմերուկում ու լուռ հսկում են անցնող գնացող օրերի վերհուշը։ Համ վխեցալում, համ թխալում։ Չէ, վխեցալում։ Չէ, բարի խոտը հարում ա։ Սետ օշի սարում ան, աս ոնց ա մի շոմում ա։ Սա շոմում ա, էս ով շոմում ա։ Արա, էս ջեն այտեմ, սա վա շոմում ա, էս ինձ վրա։ Տեսում ես շոմում ա, չկա, արա, չէ։ Որ օզի կա էլ չկա, առանց այդ փայտի քայլիկ։ Առանց այդ փադի կա էլ չքայլիկ։ Ես ես չեմ կարող առանց։ Խե, հələ վեր գցե քայլե։ Չէ, вообще տապապի ջուր խմել որ կռանամ։ Հա։ Հա, վիճակս, տերացել եմ արդեն ես։ Հիմա ես գիտեմ, որ երկուստա գիրք քյարթող տատիկները ամենա մի ամսում քանի գիրք կքյարթեն։ Կարդում մնի ես գիտեմ։ Ես էլ եմ կարդում, սա չի Քանի շինգում է, այնքան է կարդում։ Ես գտնվում եմ Վարդավանք գյուղում։ Ծանոթացել եմ Վարդավանքի գյուղապետի աղջկա հետ, Էլենի հետ։ Էլեն, շատ ուրախ եմ, որ ընդունեցիք ձեր օջախ։ Այժմ, ինչպես տեսնում եք, գեղեցիկ խուստուփը այս գյուղի ամեն մի անկյունից երևում է, բայց անցնենք մեր արդեն բուն թեմային։ Էլեն, դու սովորել ես Ստեյ դպրոցում։ Սովորել եմ 12 տարի այստեղ, հիմա սովորում եմ ինստիտուտում։ Դպրոցը ո՞ր թվից է գործում։ Երկու տարին է տենց հստակ։ Ստե ես ծնվել հենց։ Հա, հենց ստեղ։ Ստեյ մանկապարտեզն ես գնացել։ Չէ, քաղաք։ Ստեից գնում է ձորքում։ Հա, այն ժամանակ ստեղ չէինք ապրում, ես ստեղ չէի ապրում, եղբորս հետ քաղաքում էի ապրում։ Հա։ Իսկ սիրել ես մեր գյուղը։ Շատ։ Ոնց կարանք հենց բնությունով գյուղը չսիրենք։ Դե համաձայն եմ, անկեղծ եմ ասում, ես չգիտեի, որ այս տարածքից Խուստուփը երևում է, ես Խուստուփի մեծ սիրահար եմ, որ եթե քայլում եմ քաղաքով, եթե մի պահ աչքս մտնում է, ես պիտի մի հատ սենց նայեմ Խուստուփին ու նորից շարունակեմ իմ քայլ։ Իսկ ո՞նց է անցել ստե մանկությունդ։ Շատ լավ, ստեղ այնքան դրական, այնքան հետաքրքիր է անցնում մանկությունները, որ հենց որ մտել եք գյուղ, հաստատ տեսել եք, որ երեխաները իրար համար սենց խաղում։ Մանեն հիմա մանկապարտեզի կողքի եւ մի 10 երեխայի հետ ասել եմ հավաքվի, որ հեսա գալիս են գորզնագորզ խաղանք։ Հա, մենք էլ էինք խաղում մինչև գիշերվա հազար։ Քանի երեխա կային այդ ժամանակ։ Դպրոցում քանի երեխա էր սովորում։ Այս պահին թե Չէ, ձեր ժամանակ։ Մեր ժամանակ 20-ից 25, փոքր էինք, Հա։ քիչ էինք։ Իսկ գնում էիք աղբյուրից ջուր բերում։ Չէ։ Չէ, մամա պապան ղարկում չէ, նա քինի աղբյուրան ջուր բեր։ Չէ, այդ Միշտ ջրի խնդիր, տենց հա, չկա։ չէ, չկա։ Իսկ որ ասել մի կովը կորել ա, գնացեք կով ինչ արեք, վերեք, էս ինչ դաշտից բանից։ Հիմնականում ես չէի զբաղվում, բայց Աղբերներ դե, անում։ հա, եղբայր, պապա, Հա, հենց որ գիտեիր, որ այդ թեման պիտի գար, վсё, դու գնում Հա, էիր։ ես կորում էի։ Հա, ամենավառ հիշողությունը, որ ունես գյուղի հետ կապված։ Հենց աշխուժությունը, որ ստեղ անընդհատ ակտիվ ա եղել, вообще լուրջ չեն եղել գյուղացիները, միշտ իրար աջակցող, ընկերասեր, շփվող։ Այս պահին գյուղը ջահելության կարիք ունի ավելի շատ, որովհետև հիմա ջահելները ավելի շատ սովորելու, չգիտեմ, տենց գնացել են էլի գյուղից։ Իսկ ի՞նչ ա պետք անել, որ ջահելությունը գա։ Ինչ կփոխեի գյուղում, որ մարդկությունը չգնա։ Ինձ թվում է, դպրոցի հետ մի հատ սենց որ, չգիտեմ, ինչ որ ասում են, որ պետք է դպրոցը տեղափոխվի, փակվի, ես չի ուզենա դպրոցը փակվի, որովհետև հենց դպրոցի շնորհիվ է, որ ջահելություն լինում է էլի գյուղում, չի ուզենա դպրոցը փակվի, զուտ նրա համար, որ լինեն երեխաները այստեղ։ Հետո միանգամից գնան քաղաք։ Հասկանալի է։ Միանշանակ, այն որ ասում է, եթե ջուր չկա, եթե դպրոց չկա, հաստատ մարդկությունը այն որ տվյալ վայրում ոչ մի բանի անելիք կոպիտ ասած չունի։ Լավ է անցնում։ Այո։ Ուրախ եք, որ եկանք մենք։ Այո։ Մենք մի անգամ էլ ենք գալու։ Մյուս անգամ գալու ենք, ուտենք, խմենք միասին։ Մի քիչ հանգստանանք։ Ժողովուրդ, հələ ինչ դրախտավայր եք եկել։ Իմ թիկունքում տեսնում եք Խուստուփն է, գեղեցիկ բնություն, գյուղի երեխեքի հետ, Վարդավանք գյուղում, ծանոթացեք, կրկին հայ կնա։ Վայելեք շլոր։ Վաու։ Ես էլ իշխան եմ։ Շնորհակալություն։ Ես իշխան եմ։ Սա տանենք հյուրասիրենք մնացածին։ Տեսնում եք ինչ հյուրասեր են։ Հայկն ու Իշխանը իշխում են գյուղը, չէ՞։ Գյուղի բոլոր այն մեր լեզվով ասած ծակու-ծուկու գյուդում են։ Ինչու՞ ես եմ ուզում կարող։ Ինչ սիրուն տեսարան աստե, չէ՞։ Վաու։ Ապրել։ Ապրել, այնպես ապրել, որ սուրբ հողդ երբեք չզգա քո ավելորդ ծանրությունը։ Ապրել։ Ապրել, այնպես ապրել, որ դու ինքդ էլ երբեք չզգաս քո սեփական մանրությունը։ Սա էս տղեկը Իշխանն ու Հայկը աշկիս ինձ ուզում են տանին կրծնին։ Չէ, Մուսկարիկ նման լավ մարդկանց, որ ուզում են տարածեն մեր Վարդավանքի մասին, ոնց կարող եք մեզ դες տանում կորցնել։ Այ ապրես ախպերս։ Սա է խաչքարը, սա Իշխանը եկավ։ Ուղղակի խոտերը լցվել է, պետք է մաքրենք։ Հայ։ Մենք գտնվում ենք Վարդավանքի խաչքարի մոտ։ Հա։ Այսինքն Վարդավանքի ժողովուրդը գալիս են այստեղ, մամ են վառում եւ գնում։ Մամի մնացորդն է մնացել արդեն։ Այո։ Ու ինչպես տեսնում եք, ժողովուրդ, այն որ կարևոր չի անպայման ինչ որ վայրում եկեղեցի լինի, որ մարդ սկսի հավատալ, մոմ վառի, աղոթի։ Տեսեք, ընդամենը մի քանի խաչքարեր են ու կարևորը հավատը կա մարդկանց մեջ։ Այս փոքրիկ տեղը սրբավայր է համարվում, մարդիկ գալիս են, աղոթում են և հավատում են ամեն ինչին։ Ու այստեղ էլ այն որ հրաշքով փրկված մարդկանց միշտ լավ առիթներին, հա, հենց են ասում, մատաղ են անում։ Հա։ Գառը։ Որ էլ հետո այդ նույն փորձանքի մեջ չհայտնվի, գառը ակլորել են անում։ Ապրես։ Ժողովուրդ, հավատացեք, ամեն ինչ լավ է լինելու։ Նայեք, երեխեք տեսնում են, որ այս մասը խոտերը արդեն շատ է բարձրացել։ Մաքրում են, որպեսզի ամեն ինչը ավելի տեսանելի լինի։ Կասիկ, սա դնենք այստեղ։ Մաքրում եթե պետք է 7 անգամ գրացնի։ Դնի։ Զատիկի ժամանակ էլ հավաքում են այստեղ ու հետո գնում հանգստանում նշում։ Դրանները ավագություն այստեղ։ Ոյ, վերջ։ Հիմա գնանք։ Всё։ Էս խաչքարա։ Հա, որ հինը եղել էր այստեղ, հիմա տեղափոխել են ուրիշ տեղ։ Սա այստեղ հոսն է, որը խաչքարը գտնվում էր այս հոսի վրա, հիմա քանդվել է։ Բա եկեղեց։ Հիմա եկեղեցին տեղափոխել են մյուս կողմը։ Ինչ սիրում ես, բայց Այդ Սա ինչ է։ Հոսա Իշխան, ձրևայի կտրա մեջ։ Ստե էր եկեղեցին։ Այո, ներեն էլ քարն է, որը մնում էր։ Հա։ Խաչը վրան։ Ուրա։ Խաչը չեք տեսել, դրանից մի քիչ ներքև։ Դե, այսպես թեք է ուղղակի։ Այս այն կողմին, որ տեսնեք հետո սա։ Լավ է։ Ընտիր է, չէ՞։ Այս է սենց է։ Սա չէ, այսպես է։ Սա դիմարկում ես։ Այ։ Ժողովուրդ, դե մենք գնում ենք Աղբյուր։ Վարդավանքի աղբյուրը տեսնելու։ Սա հին է։ Ծռած է։ Հին է, խակադեր, բայց կանաչ է։ Կանաչ է դե։ Հետո կարմիրի։ Ուրու։ Նայ Իշխանը արդեն ջուր ասում։ Արդեն է նայ։ Էս հա տիկին Կարինեից աղբյուրը։ Սա ցույց սա շլանգավն է։ Սա գնում է դե, նայ մեկն է։ Այ էլ մեկը, արկածին։ Նայ արկածին է իրանցն է։ Համով է ջուրը։ Հա, մեջ։ Սառն է։ Հա, հա։ Որ նա իրանց։ Իրանց էսա քինքած։ Դե քինի ջուր խմե։ Զգուշ։ Գաբրել, կարող խմիս, հա։ Հա։ Քնում ես, անցկերնում։ Էտե Սա Կարինե տատի աղբյուր։ Հա։ Այս է արկած τρուկով գնում է հասնում իրենց հայատ։ Մենք էլ ասենք։ Մենք մեր մանկության ժամանակ ես նայկան բայց իմ ջուրը վեսում, գնում խմում։ Ու սառն է, չեք վեսում։ Լավ սառն է։ Սա էլ բաբալ աղբյուրից է գալիս։ Այսպես գնում է, համ էրիկ գյուղապետն է օգտվում, համ էլ գյուղի բնակիչները։ Ժողովուրդ, ինչ լավ բնություն ա ստեղ։ Շատ լավ բնություն ա։ Ու էս ծաղիկը։ Կլաս։ Մարդիկ գիծ մայր են քինում, Երևան քիմես, մարդը հատը տանում քինում, Երևան։ Նախ մեկ է միս աղբյուրն էլ ցույց տամ։ Նարեկը նայ, Նարեկ, Նարեկ։ Ամեն գյուղ հետաքրքիր էր, բայց ես անկեղծ չէի պատկերացնում, որ կգանք Վարդավանք գյուղ եւ այս ձևի հետաքրքիր կանցնի, սենց փոքրիկների հետ։ Այն որ գիտենք թե այսքան է, բայց անընդհատ մեզ միանում են փոքրիկ երեխաներ եւ միասին բացահայտում ենք Վարդավանք գյուղը։ Ապրես կյանքս։ Վայ։ Կապանի մեր շատ սիրելի հետևորդներ։ Տեսնում եք այս գեղեցիկ նկարները, բոլոր նկարները, նկարների վարպետը մեր Իշխանն է։ Մենք գտնվում ենք Վարդավանք, ճիշտ եմ ասում, հիշեցի, Վարդավան գյուղում եւ տեսնում եք ինչքան հրաշք երեխաներ կան եւ բոլորը միանշանակ համախմբված, իրար օգնում են, իրար ձեռք ձեռքի տված առաջ են շարժվում եւ շենացնում են գյուղը։ Իսկ իրենց թիկունքում այսպիսի ծնողներ են կանգնած։ Ապրեք ժողովուրդ։ Ապրեք շատ։ Շնորհակալ ենք։